Բարձրացնում եմ խնդրում Սուզի ջան, մենք այս փորձ ունենք 2018 թվականին, երբ որ նույն քրեական գործի շրջանակներում նորից Համբարձումյան Դավիթին ապօրինի կալանքի տարան 2 ամիս եւ մի քանի օր Դավիթ Համբարձումյանի աշխատանքային թիմը կարողացավ պատվով շարունակել իր աշխատանքները, մինչև համայնքի ղեկավարը վերադարձավ իր բնականոն աշխատանքին եւ 21 թվականին տարավ հաղթանակ։ Բայց այն ժամանակ իրավիճակը ավելի ծանր էր, քաղաքացիական պայմանագիրն ավելի ազդեցիկ էր, մարդկանց մեջ դեռ վստահության քվե ուներ եւ այդ ժամանակ Դավիթ Համբարձումյանը ազատ արձակվեց գրավով։ Հիմա ինչ փոխվեց իշխանության մտքում, որ ընտրություններից առաջ որոշեց նորից վերանայել իր մոտեցումը եւ կալանքի տանել այն էր այսքան մեծ ժամկետով։ Իշխանության մտքի թռիչքին չեմ կարող տիրապետել, երևի թե պարզ պատճառ կա, մոտ ապագայում համապետական ընտրություններ են, բացի դա նաեւ համայնքի ղեկավարը համաձայնել էր ստանձնել, որ վարչապետին ամստացում հայտնելու տեխնացու հանդես գալ, սրանք բավարար էր, բոլորս գիտակցում ենք, որ Համբարձումյան Դավիթին ազատության մեջ թողել Իրանից վտանգ էր ներկայացնում։ Ես նոր լրագրողներին ասել եմ, նորից եմ կրկնում, Դավիթ Համբարձումյան անձը Հայաստանի Հանրապետությունում Իրանից լուրջ ուժ է ներկայացնում եւ լինելով սկզբունքային մարդ, անկոտրում մարդ, ընդդիմադիր մարդ, չէին կարող հանդուրժել որևէ իշխանություն Դավիթ Համբարձումյանին ընտրություններից առաջ կամ անվստահության գործընթացի շրջանակներում թողային դուրս։ Բայց սկզբում կարծես հաշտ էին, որ քաղաքացիական պայմանագրի համատարած ճնշման մեջ միակ հկայական քաղաքապետն էր, որ ընտրված էր եւ վերընտրվեց։ Սկզբում մի տեսակ հաշտ էին։ Արտաքին հաշտ լինելը դա թռուցիկ է եւ մենք որպես աշխատակազմ ազդակ չենք ունեցել, որովհետեւ մենք աշխատել ենք մեր պարտականությունները կատարել ժամանակին եւ պատշաճ եւ որովիցե տեղ չթողենք, որպեսզի կարողանան իշխանական որևիցե ուժից մեզ փորձեն ճնշել կամ ինչ-որ ուժ գործադրեն եւ նաեւ 2016 թվականից լինելով Մասի քաղաքապետ, այնուհետեւ մի ամբողջ խոշոր համայնքի ղեկավար, Համբարձումյան Դավիթին կարողանում են կալանավորել եւ դատապարտել ոչ քաղաքապետի պարտականությունների կատարման կամ ոչ պատշաճ կատարման կամ չկատարման համար։ Սա եւս մեկ ազդակ է, որ Դավիթ Համբարձումյանը որպես համայնքի ղեկավար գործել է օրենքի սահմաններում եւ շատ լավ։ Իսկ այդ շատ լավը ես որպես իր թմի անդամ չեմ ասում, այլ սովորական բնակիչներն էլ կարող են ցանկացած անկախ լրագրող, եթե ուզում է իրականությունը տեսնել, կարող է 10 բնակչի հարցում անել եւ առնվազն 9 բնակիչ պետք է ասի, որ ինքը տեսնում է դրական փոփոխություններ։ Այստեղ հավաքված քաղաքացիները ինչ են անելու, տուն են գնում։ Այստեղ հավաքված քաղաքացիները հավաք չի կազմակերպվել, որովհետեւ նախաձեռնություն չի, ստեղից յուրաքանչյուրը ես որքանով որ ճանաչում եմ հավաքվածներից եկել են, որ իրենց ընկերոջը, իրենց համայնքի ղեկավարին, իրենց բարեկամին եւս մեկ անգամ միջև կալանավորում գնալը թեկուզ հերվից ողջունեն չտվեցին այդ հնարավորությունը, հետևաբար ստեղ եւս մեկ անգամ կծափարենք մեր համայնքի ղեկավարի համար, կգնանք եւ սպասենք մեր հաջորդ անելիքները։ Ես Հանրապետական կուսակցության անդամ եք, եթե ես չեմ սխալվում։ Ես իմ կյանքում երբևէ կուսակցության անդամ չեմ եղել։ Կուսակցական չեք։ Ոչ։ Լավ, ամեն դեպքում կուսակիցների հետագա պայքարի մասին երևի ճիշտ չէր ձեզ հարցնելը, բայց դուք վստահ եք, ինչպես մյուս տեղակալ Խորեն Արոյանը, որ գայթակղել, ճնշել, ձեր ավականու անդամներին չեն կարող եւ այդ մեկ մանդատը վերցնել, սասանել ձեր դիրքերը, ձեր ուժի դիրքերը Մասիսում չեն կարող։ Ես մի բան կարամ հստակ ասել, որ Մասիս համայնքի Դավիթ Համբարձումյան ավականու խմբակցության անդամները ոչ թե քաղաքական անդամներ են, այլ մենք մի ընտանիք ենք։ Մենք 14 հոգով մի ընտանիք ենք եւ մտածում ենք նույն ձև։ Հետևաբար, երբ որ մեր ընտանիքից մի անդամին ձերբակալել են, կալանավորել են եւ պատրաստվում են տանեն 6 տարի, 2 ամիս, 3 ամիս դատապարտեն որպես հանցագործի, այդ 14 հոգին ավելի է միանալու եւ ավելի աջակցություն հայտնի իր քաղաքական առաջնորդին, իր ընկերոջը։ Ես դա ձեզ վստահեցնում եմ եւ չունեն գետ մեկը, որը կարող է տատանվի իր որոշման մեջ։ Ես ուզում եմ եւ Մասիս համայնքի բնակիչներին եւ ողջ մեզանով անհանգստացած մարդկանց վստահեցնել, որ մենք պատրաստ ենք եւ մենք կարող ենք եւ մենք ունենք բավարար
գիտելիքներ եւ ուժ աշխատանքային, թե քաղաքական, թե մասնագիտական Դավիթ Համբարձումյանի սկսած աշխատանքը մինչև 2026 թվականի դեկտեմբերի 5-ը, որի պաշտոնավորման ժամկետն է, պատվով կատարելու եւ դրանից հետո գնալու առաջ։ Ես դա ձեզ վստահեցնում եմ։